Բարեկներ, իմ շատ սիրելի հետևորդներ, իմ հարազատներ, բարեկամներ, հարևաններ, բոլորին բարևներ Ստեփանավանից։ Իմ Արտաշատի նայողները կասեն, իմ համագյուղացիները, ովքեր որ ինձ ճանաչում են, կասեն, հիմա էլ բանը Արտաշատից եկել է Ստեփանավան, Ստեփանավանից է ողջույններ անում, այո, մարդը կապ չունի որտեղ է ծնվել, մեծացել, կարևորը որտեղ որ ապրում է եւ իր գործունեությունը այդ տվյալ վայրում է կատարում, համարվում է ինքը այդտեղու բնակիչ, սիրելի հետևորդներ, ոնց եք, ինչպես եք, ոնց է ձեր տրամադրությունը, հասցրել եք կարոտել ինձ այս արանք, ես ձեզ կարոտել եմ սիրելի հետևորդներ, որովհետև ընկել եմ լավաշի ու հացի այդ արարողություններով, սենց խառը բան ու վիդեոների նկարահանումը խոհանոցային բաց թողում եմ արել մեկ օր եւ հասցրել եմ այդ արանքին ձեզ կարոտել։ Դե երևի դուք էլ ինձ էլի սիրելի հետևորդներ։ Անչափ շնորհակալ եմ բարեմաղթանքների համար, լավ ցանկությունների համար, շատ շնորհակալ եմ։ Կփորձեմ բոլորը կատարել, առաջ Աստված տենանք ոնց կհաջողվի, բայց չեմ դժգոհում սիրելի հետևորդներ, 3 բացումն է, այսօր աշխատանքային երկրորդ օրն է եւ շատ լավ անցել։ Հացն էլ է լավ թխվել, վաճառվել, լավաշն էլ է նույն ձևով վաճառվել, բոլորն էլ շատ լավ վիճակում են, շատ շնորհակալ եմ իմ հաճախորդներից, իմ հետևորդներից էլ, որ նման ձևի արձագանք են տալին։ Անչափ շնորհակալ եմ սիրելի հետևորդներ, հիմա ինչ եմ ուզում պատրաստել այսօր։ Այսօր ստացել եմ մեր Շանթ Հարսանյա ծրահից 2 թխվածքի պատվեր, մի հատ համբյուր, մի հատ սնիկերս։ Դե սնիկերսը արդեն պատրաստել եմ, դուք տեսել եք ինչպես եմ պատրաստում, պատրաստելու եմ այս անգամ համբյուր։ Դե համբյուրը նկարահանում կանեմ, այդ արանքին էլ արագի մեջ սնիկերսը կպատրաստեմ սիրելի հետևորդներ, որովհետև արդեն իսկ վաղը առավոտյան թխվածքները պետք է տամ սրահ։ Հիմա եսա գնամ խոհանոց եւ այնտեղից միանամ ձեզ սիրելի։ Եկա խոհանոց սիրելի հետևորդներ եւ կատարեմ հանձնարարությունը։ Պատրաստեմ տորտ համբյուր։ Շատ հետևորդներ գրել էին, որ եւ կպատրաստեք համբյուր, եւ կպատրաստեք համբյուր թխվածքը, ասեմ, որ հենց հիմա պատրաստում եմ, պատրաստեք թուղթու գրիչը, որպեսզի գրի առնեք, թե ինչ եմ անում եւ ոնց եմ անում սիրելի հետևորդներ։ Ուրեմն ես համբյուրի խմորը պիսոշնի եմ պինդ խմորով, որ չորոտ խմորը, ես այդ ձևով չեմ անում։ Ես անում եմ փափուկ բիսկվիտով ու շատ բավականին հաջող է ստացվում, որ ես այդ նման բաղադրատոմսով տալիս եմ մեր օբյեկտներին, շատ գոհ են մնում եւ պահանջարկը շատ է եւ որոշել եմ, որ անեմ փափուկ սիրուն բիսկվիտով։ Ինչ եմ անելու, ես բիսկվիտի ձևը ասել եմ ձեզ ոնց եմ անում, ինչ եմ անում, ուղղակի մի քիչ սենց բաների տարբերություն ունի, էլի քաշերի ու գրամների տարբերություն ունի, համբյուրը մի քիչ ավելի ալյուրը շատ եմ լցնում, որպեսզի մի քիչ ավելի պնդոց ստանամ բիսկվիտը։ Պատրաստելու եմ 15 ձվով սիրելի հետևորդներ, գնացինք, կոտրեմ 15 ձվ։ 15 ձուն էլի եմ կրկնում, որ նախատեսված է մեծ սինիների համար, իմ մոտի մեծ սինիների համար, դուք կարող եք սա պատը ձեր տանը պատրաստել 7-ից 8 ձվով։ Կոտրեմ ձուն եւ ավելացնելու եմ բաժակե ու կես շաքարավազ եւ դնեմ հարվելու։ Հիմա էլ լցնեմ շաքարավազը, ես բաժակով եմ ես անում 1.5 ընդամենը։ Ես արեցի մի պտղունց աղ եմ ավելացնում, սիրելի հետևորդներ, դա էլ է խմորին մի քիչ պնդություն տալի։
մի փոքրիկ աղ եմ ավելացնելու, նոր նախոր ու մի փոքր էլ վանելին, սիրելի հետևորդներ։ Այսքանը լավ է։ Եվ միացնելու եմ։ Միացնեմ, դնելու եմ 3 աստիճանի վրա, արագ ապառոտ մեզ պետք, որպեսզի լավ հարի և գնացինք, թող հարի մի 10 րոպե։ Մինչ խմորը պտտվում է, ասեցի ցույց տամ բեզեները, որ պատրաստել եմ։ Այսօր արագի մեջ եկա լավաշի տեղից, որպեսզի բեզեները պատրաստեմ, որ մեջը դնելու բեզե ունենամ, 2 շեղ թխել եմ լստով բեզը և մնացած բեզեները ասեցի այսպես պատրաստեմ, կդնենք վաճառքի տեղը, մի քիչ սպիտակ, մի քիչ կարիճնիվի, սենց կրեմբիին խփող բեզեներ են, տարբեր գույնի, տեսեք ինչքան լավն են, թեթև, հաջող, շատ լավ են, իսկ ես փոքրիկները պատրաստել եմ, որպեսզի դնեմ տորթի վրա, սիրելի հետևորդներ, նայեք այ այսպիսի փուճուրիկ բեզեներ սիրուն շարում եմ վրան և տեսք եմ տալի, շատ սիրուն է լինում, սա իմ բեզեներն է, շերտերն է, բեսա որ տորթը հավաքեմ, ցույց կտամ շերտերը, ոնց եմ պատրաստել և ոնց եմ դնում մեջը։ Հիմա այս բեզեները դնեմ մի կողմ, որպեսզի մեզ չխանգարի ու հեսա տեսնեմ, բիսկվիտը մի քիչ էլ ամունում պտտվելու պտտվի ու նոր արդեն ցույց կտամ։ Տեսեք ինչքան լավ հարվել է, սիրուն սպիտակել է, ավելացնելու եմ մի այսքան սոդա և մի քիչ էլ քացախ, քացախը 10 միլիի կարգի է սիրելի հետևորդներ, լցնում ենք սոդայի վրա։ Միացնում եմ մի թեթև հարկ, հետո կավելացնեմ արդեն իսկ ալյուրը, ալյուրն եմ մոտավորապես այս բաժակով 2 բաժակ։ Մի հատ սկզբից կամած, որ ալյուրը հավաքի, արդեն տեսա, որ հավաքել է և նորից աստիճանը բարձրացնում եմ։ Շատ քիչ է պտտվելու, որովհետև ես ձեռքով եմ անելու էլի, այնքան որ խմորը կպնի իրար լրիվ բավական է։ Տեսեք, հանեցի հարելու տեղից և ձեռքով անպայման, այսպիսի ձեռքի թաթիկով մենք խառնում ենք, որպեսզի հասկանանք խմորը ինչ վիճակում է։ Եթե ձեռքով չեմ անում, չեմ հասկանում խմորը կարելի է արդեն լցնել, թե չէ։ Այսօր լավն է։ Պետք է նայենք, որ գնդիկներ չլինեն, որպեսզի խմորի մեջ անշնորհ չերևան, էլի խոչընդոտ լինի։ Այսպիսի խտություն պետք է ստանանք, տեսեք, այսպես։ Խտությունը տենց շատ լավ է։ Հիմա լցնեմ դնեմ թխվելը։ Տենց սիրուն տարածում եմ բոլոր ուղղություններով և դնեմ թխվի 15-ից 20 րոպե, 220 ջերմաստիճանով սիրելի հետևորդներ, շատ բարձր ջերմաստիճան չանեք, որովհետև մի անգամից կարմրելու է, երբ որ հանեք է մեջից, ինքը նստելու է, բարձրությունը չի պահպանելու։ Իսկ ցածր ջերմաստիճանով ինքը որ թխվում է, իր բարձրությունն էլ լավ պահպանում։ Վերջ, հեսա դնեմ թխվելու։ Մինչ բիսկվիտը թխվում է, պատրաստեմ կրեմը։ Վերցրել եմ 250 գրամ կարագ, հարեմ։ Սենյակային ջերմաստիճանի թող լինի կարագը, որպեսզի փափուկ լինի
եւ արագ սկսի ինքը տարածվել ու հալվել։ Նայեք այսպես արագ։ Երբ որ միքսերը մի հատ փռա, արդեն ինքը լրիվ սպիտակի։ Կարագը հարելուց հետո ավելացնելու եմ եփած խտասրած կաթ։ Այս տեսակի եփած խտասրած կաթ եմ օգտագործում։ Մի փոքրիկ էս մասից բացեմ ու լցնեմ։ Ես աշկաչափով եմ անում համը տենալով։ Եվ խառնում եմ մի քիչ էլ եփած խտասրած կաթ, որպեսզի գույնը մի քիչ մքին խփի։ Մի քիչ վանելին եւ սկսում եմ հարել։ Երկու խտասրած կաթերի խառնուրդը շատ համով է լինում։ Կփորձեք, կտեսնեք, որ շատ համով է լինում, երբ որ սպիտակ եւ եփած խտասրած կաթերը խառնում ես իրար, մի փոքրիկ շատ լավ համ է տալիս։ Թխվել է արդեն, սիրելի հետևորդներ, հիմա հանեմ սինիի մեջից։ Կողքերը այսպես առանձնացնեմ, մի քիչ գոլոտա, չհամբերեցինք լավ սառի, ես 7 եմ, 7, եթե մի բան պիտի սարքեմ, թխեցի, հանեցի, պիտի դա արագի մեջ պատրաստեմ, չեմ համբերում, խոսքով, այ չէ, պիտի բերեմ արագի մեջ սարքեմ, բնավորություն է, չեմ կարող։ Տենց է, ես իմ մոտ մեկը դանդաղ գործ արեց, սիրտս սկսում արագ աշխատել, տևեմ շնչառությունս ես սիրտս բռնում եմ, ձեռիս կաղաբերստեմ ես ամեն, որովհետև չեմ կարողանում դանդաղ, էությունս այդ տեսակա, մի պավ մտքիս մեջ ասում եմ, այ գոհարլա, բայց էլի չեմ կարողանում, չի ստացվում, կապ չունի, արդեն ենք ասենց արագ պատկերացնեք հացնել եմ արագուտում, տանը գնում եմ, որ պիտի հաց ուտեմ, ուրեմն արագությամբ հետո մտքիս մեջ թանկիսկ էր, ով անգետերից էդ, ուզել չգիտեմ, այդ տեսակի բնավորություն է մոտս։ Հիմա հանեմ մեջից, տոպաս, հանում ենք, շրջում ենք, թուղթը հեռացնենք, մեր կալկան, տեսեք ինչ լավ կալկա է, ամբողջ լստով մեկ, շատ լավն է։ Կտրեմ մեջտեղից հավասար չափումներ, որ այնքան լավ աշեմ մեջտեղից կիսը, ընդեղ ասում են չափերը դե բան անենք չափով, ասում ես արդեն մեջտեղից անգիր եմ կարում կիսը, մնաց որ պետք չի չափերը։ Այսպես հարեցինք, գնացինք, շատ է լավ է, թող այսպես մնա, Հեսա բեզեն բերեմ ու սկսեմ հավաքել։ Ընկույզը մանրացնեմ, որ լցնեմ կրեմի հետ մեջը, երեսին ես մի քիչ խոշոր եմ սիրում լցնեմ, մեջը մանրացնեմ, ընկույզն է բավականին թանկ է, կիլոգրամը, բայց դե էտ է, պետք է լինի լավը համով և որակյալ, կապ չունի գինը։ Այսպես արեցի, որ լցնեմ լավը։ Այսպիսի կրեմ եմ ստացել, տեսեք, ոչ շաղվում է, ոչ մի բան, շատ լավ կրեմ է։ Կրեմը այսպես անեմ, սիրուն տարածեմ։ Քիչ ավելացնեմ։ Հեսա որ մի քիչ ավելացնեմ, անկույս շախտա մեջը։ Այդ ինչ է գրական ասիր, անկույս, օրացել էի։
Որ պիտի պոպոկ ասեի։ Այսպես։ Շատ լավ է։ Հեսա բերեմ բեզեն։ Տեսեք դնում եմ բեզեն։ Ես էլ մեր բեզեն։ Ավելացնեմ կրեմը հնկույզը ու սենց շերտով հավաքեմ արդեն իսկ։ Սենց կրեմը կսեմ բեզեի վրա, սիրում եմ, որ բեզեի վրա էլ է կրեմը սենց սիրուն հնկույզով կպնում, շատ լավն է ստացվում, թող մեր հաճախորդները գոհ լինեն։ Ես շատ ուրախանում եմ, երբ որ ես տեսնում ինձ մեկը տեսնում է և ասում եմ, որ շատ լավ է ստացվել ու շատ գոհ եմ։ Սենց լցնելու եմ, լցելու եմ և լցնեմ նորից անկույզ։ Ու հետո շերտը դնեմ վրան ու արդեն ձևավորումը հեսա ցույց կտամ։ Մնացած կրեմն էլ լցնում եմ այսենց վրան, տարածեմ, որ հեսա սիրուն ձևավորեմ, այսպես, սիրուն բոլոր տեղերով կսվել է հայք այդ կոմերից, հա? Ես կոմեդ չէ դեռ, չէ, այդ կողերը չէ, ավերեմ ասա, ինչ են կսում, Հայկ ջան, այսքան անում եմ, չես սովորել, Հայկ, ես էլ ասում եմ քեզ բերեմ ինձ տոր թխելու օգնական, այնքան, նա ես սովորել ես, ասում եմ տարնդե էքսի, լավի Հայկ, այ Հայկարան, այ այսպես, պեսները դնեմ այստեղ, մի վարկյան, կա հիմա բեզեները սիրուն, համաչափորեն դնեմ, ճիշտ է, այսպիսի բեզեներ դնում են Եվսկի տորթին, բայց ես սիրում եմ դնել բեզեին, բանը, համբյուրին էլ, սիրուն, շատ սիրուն տեսքա տալի, եղացնեմ մի բան չի, թխում եմ, մի հատ է պուջուր կթխեմ, ոչ մի խնդիր, կարևորը թող սիրուն տեսք ունենա, ձևավորումը ճոխ լինի, այսպես, ինքան ես շուտ թխվում այս մանր բեզեները, շատ սիրուն ու արագ, պուջուրա վարկյանական, այսենց, լավ էլ հերիք ես, չապով, գծած, ու այսպես, սիրուն, լավ եմ, Հիմա ինչ անենք, ուրենք է պոպոկը, ու այսպես ես խոշոր սիրում եմ դանակով կտրեմ երեսինը, ինչ խոշոր ընգավ են մեկը պլստած, սենց որ դանակով կտրում եմ, մի ուրիշ տեսակի է լինում խոշորությունը, քան է լավ կտրվում այս պոպոկը յուղոտ անայի, բարակ շերտերով գալիս է, Սիրում է նայվում Հայկ։ Ինտիչ սիրում է շատ։ Հա։ Դե համնել գիտենք էլի։ Հա, բա։ Մնաց միայն նուտելա թխես, կոհաս, նուտելա թխես։ Նուտելա։ Հա։ Մի օր մի հատ տեղ էին գնացել։ Վերին նուտելա են հյուրասիրում, ասիր հիշը Հայկ։ Վերին նուտելա են հյուրասիրում, գույնը այնքան բաց էր կակաոյի։ Մամաս էլ էր էլի հետս, ուրեմն այնքան բաց էր, սենց ախորժալի տեսք չուներ էլի, որ նայում ես, ոնց որ չգիտեմ, սենց մի եսի ինչ, մամա ես ասի, մամ, կեր, նուտելա է, ասես նուտելա, ասի հա, ասես նուտելային նայում եմ, ուտելաշ չի գալի, Հանդիպելա, այնքան եմ տես ծիծաղացես, մամասը սենց հումորային բաներ ունի, շատ, ասում նայ բանը նուտելային նայում եմ, ուտելաշ չի գալի։ Հիմա քո ուտելան գալիս է Հայկ, որ ես համբյուրին նայում ես։ Հեսա հա։ Մեզ տվող չկա, պատվերա, գա չգա։
Գա չգա։ Սրահին ինչ տամ։ Տեսեք։ Թվում արդեն իսկ լավ է մի հատ էլ կտրեմ ինձ թվում է լավ է, չէ՞ Հայկ, բոլոր տեղերը կա։ Շատ էլ պետք չի, որ պետք է ամեն ինչը չափով լինի, որ հավեսով լինի։ Նա բերում եք Տեսքն էլ սիրում։ հատի էդ ու վրան ավելացնելու եմ նախորոկեպած կարամել սալյոնի, որը ցույց եմ տվել, թե ինչպես եմ պատրաստում սիրելի հետևորդներ։ Այսպես, սա մեր հիանալի համբյուրը։ Всё։ Ասել համբյուրը դնեմ սառնարան, որպեսզի սառը մնա եւ առավոտը որ լինի կտրել։ Հույսով եմ հետաքրքիր էր, լավ ստացվեց։ Չգիտեմ, հավանեցիք, չհավանեցիք, բայց սա է իմ բաղադրատոմսը, սա է իմ պատրաստելու ձևը, ոճը։ Հավանիք, չհավանիք, բայց սպասում եմ ձեր գրելուն, ձեր մեկնաբանություններին, մեկնաբանություններից եմ հասկանում, թե ինչքանով է ձեզ դուր եկել, ինչքանով դուր չի եկել, թե կան մարդկային տեսակներ, որ ինչքան է լավը լինի, մեջը վատն է փնտրում, թող Աստված հեռու տանի, ես նման տեսակի մարդկանցից չեմ սիրում, երբ որ մարդը իրանից ասենք, թե ոչ մի բան չի կարողանում պատրաստել, բայց մյուսի պատրաստածին փնովում է, քննադատում է, բայց հավատացեք, այն մարդն է փնովում եւ քննադատում, երբ որ ոչ մի բան անել չի կարողանում։ Հավատացեք, դա ես փորձած ունեմ։ Ու այնքան տեսակի մարդիկ կան, որ ոչ մի բան չեն անում, գիտեմ, ճանաչում են, բայց մեկի արած դրածին փնովում են։ Պետք չի նման ձևով, սիրելի հետևորդներ, ընդհակառակը մարդուն պետք է ոգևորես։ Եթե մի բան էլ այն չի լինում, ավելի լավ բաներ ասես, որ մարդը շարժվի դեպի առաջ։ Դուք պատկերացնում եք, ես եթե այս տեսակի մարդ չլինեի, հիմա այսօր ես լավաշի փորը փակել էի։ Երեք բացումն էր, այսօր փակումը կլիներ։ Եթե ես նման տեսակի մարդ չլինեի, աշխատակազմը ես էլի եմ նշում, աշխատած չի, բայց մարդը ցանկություն ունի աշխատելու, սովորելու եւ պատկերացրեք ամեն գցած եկած լավաշին ասում էի շատ լավ է, ապրեք, մալադեց, այ մալա ու մարդիկ ոգևորված անում էին։ Ու դա հավատացեք գործի կեսն է, երբ որ մարդուն հուսադրում ես, մարդը շարժվում է առաջ։ Իսկ պատկերացրեք, եթե ես կանգնեի ու ասեի, «Էս ի՞նչ է, վայ, վայ», հավատացեք, կես ժամ հետո ոչ մի աշխատող չէր լինելու փռում, որը հուսալքված, որը վիրավորված գնալու էր։ Իսկ մարդուն պետք է թողնել հնարավորություն տալ առաջ գնալու, նա մանավանդ, եթե մարդը ցանկություն ունի աշխատելու, սովորելու։ Այնպես որ սիրելի հետևորդներ, ունեցեք, թող բոլորը ունենան բարի սիրտ եւ բարի կամեցողություն։ Ձեր հետ գոհարն էր, շատ խոսացող, փնփնթացող, շատ հետևորդներ կան, որ ասում են քիչ խոսա, բայց դե չեմ կարողանում, սիրելի հետևորդներ, սա իմ էությունն է, սա իմ բացատրելու ձևն է, եթե ես չխոսամ, չբացատրեմ կամ արանքին էլ հումոր չանեմ, չի լինելու ոչ մի բան։ Ձեր հետ գոհարն էր, որը ձեզ շատ է սիրում։